Ver rengiyi. Laf daha çez lastiğine gel. Hazırlı sarsın. Uşşat tankı. Բայց չեմ ասել, որ մարդասպան լակոտս մեծացրել, ինձ համար դա էլ էր նորությունը։ Պապ, ես մտածեցի հոպարի դուրը կգա իմ առածը։ Ինչի արա, կարող է պապատ ասել, որ հոպարդ վաստակավոր մարդասպանը, նորեկներին էլ սրտաբաց ու գրկաբացը անդունում։ Ես ինչ ես արել այդ տղա։ Էլ ձևեր մի թափի, դու շատ լավ գիտես ինչ արել։ Ցավը տանեմ, հաստատ չգիտեմ ինչ արել ապեր։ Բաց բերանը տարա։ Պապ, հոպարին էջ դուր չեկավ, իմ են սևանցում վարի տալը։ Ձենըդ։ Այս ես տխմար մենակ դու կարող իր մեծացնել։ Ցավը տանեմ, ես չգիտեմ ես տխմարը ինչ ասել, ինչ գլուխ ա գովացել, բայց ապեր ջան, ցավը տանեմ, ինքը այդ տղուն դիտավորյալ չի սպանել, պատահական ա եղել։ Համել հոպար ջան, որ ես նրան վարի չտայի, Կարմենչոյի հարսանիքը հարամ կլիներ։ Ռադը ճաշի։ Տարար քեզ, մնացածը պապայի թեթ։